Դե ինչ վերադարձանք տաղա վար, այո, իմացանք թե ինչ եղանակ է սպասվում մեզ երեկոյան ցերեկը, իմացանք թե ինչ արժե առհասարակ դոլարը եւ իհարկե ոսկու հարգն իմացանք։ Ես առաջարկում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողն իմանա, որ ապրիլի 27-ին, ասել է թե 3, Թեքեյան մշակութային միությունում տեղի ունեցել նկարիչ Փարավոն Միրզոյանի ցուցահանդեսը։ Այո, շատ նշանակալի մի իրադարձություն, այսպես որ կինո Մոսկվայի կողքով անցնում եք, տեսնում եք այնտեղ երևի թե ուրեմն կախված ցուցապաստառները, այո, եւ հրաշալի լուր ունենք ձեզ համար, որովհետև այսօր մեր տաղավարում գտնվում է հենց նկարիչ Փարավոն Միրզոյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք էլ շատ ուրախ ենք, որ դուք մեզ հյուրընկալել եք։ Հրաշալի։ Հարգելի պարոն Միրզոյան, նախ մի քանի հարց տանք ձեր կյանքից, ձեր մանկությունից, որպեսզի մեր հարցերը։ Եկեք մենք խոսենք այն թեմայից, որը բնորոշ է իմ կենսագրությունը, շատ գրքերում արդեն գրված է, իմ կարծիքով շատ-շատեր ինչ ճանաչում են եւ իմ մանկությունը կարող են ցանոթանալ տարբեր գրքերում, հանրագիտարանում։ Ուրեմն ես ձեզ ասեմ, այս ցուցահանդեսը, որը գտնվում է Թեքեյան միությունում, դա եզակի ցուցահանդես է։ Նման ցուցահանդես բացվում է Հայաստանում առաջին անգամ։ Ընդհանրապես Էրոս թեման ունի հազարամյակների պատմություն։ Մեզ մոտ այդ հարցը ոնց որ մեր հայրենիքում կամ Հայաստանում այդ հարցով համարյա չկա որևէ լուրջ մոտեցում կամ ժողովուրդը իմանա ինչ բան է Էրոսը։ Դրա համար անցած տարի մենք հրատարակեցինք մի գիրք, որը կոչվում է, այս գիրքն է, որը կոչվում է Էրոս Փարավոն Միրզոյանի արվեստում։ Դա սիրո կյանքի, ապրելու իմաստի մասին է խոսքը։ Եվ գիրքը միջազգային ցուցահանդեսում արժանացել է Գրանպրի։ Արդեն ես մի քանի երկրներից ստացել եմ առաջարկություն, որպիսի կազմակերպվի տվյալ երկրներում ցուցահանդես այդ թեմայով։ Ես կուզեի, որ մեր հասարակությունը, երիտասարդությունը անպայման այցելեին Թեքեյան միություն, այդ ցուցահանդեսը մոտավորապես 45 աշխատանք ընդգրկված է ցուցահանդեսում, այս գրքի նկարների մի մասը։ Եվ երեք շատ հետաքրքիր և այցելուներ կային, որը ես շատ հավանեցի նրանց մոտեցումը։ Գիտեք, անկեղծ կարելի ասել, շատերը զարմացած էին, որ կարելի է այդպիսի ցուցահանդես բացել։ Մարդիկ կային, որոնք մտածում էին, բա ինչու համար, ինչպես։ Էրոս հասկացողությունը, նո գալիս է հետագայում, ասում են էրոտիկա հասկացողությունը։ Արվեստում դա իմ մոտեցման, դա արվեստ է, ոչ թե մտածես էրոտիկա միայն կամ ավելի ուրիշ տեսակի բառը չեմ ուզում արտահայտել, այսինքն պետք է մեր ժողովուրդը զգա արվեստում Էրոսը ինչ դեր է կատարում։ Ես ուզում եմ հիմա տեղեկացնել, որ էկրանի վրա լավ է, հիմա տեսաշարն է, այո, այդ լավ է, որ ցույց են տալի այն նկարները, որոնք մի մասը ցուցադրված է հենց այնտեղ։ Հիմա կարող եք ինձ հարցեր տալ, ինչի մասին ուզում եք, ես կարող եմ պատմել։ Իրական շատ գեղեցիկ են եւ շատ այսպես խորը, շատ խորն են եւ մենք իհարկե ձեզնից շնորհակալ ենք եւ ուզում եմ հասկանալ, քանի օր դեռ կարելի է, կարող են մարդիկ տեսնել ձեր աշխատանքները։ 3 այսօր եւ վաղը։ 3 օրվա համար է այդ բանը, այստեղ գրքի շնորհանդեսն էր իմաստը, որպիսի ներկայացվեր, մարդիկ ծանոթանային, իմանային ինչպիսի գիրք է հրատարակվել եւ ինչ ստեղծագործություն է կատարում։ Սա իմ արվեստի մի ճյուղն է, կարելի է ասել, որը այդ թեմային է բնորոշ։ Հասկանալի է։ Իսկ այլ ճյուղերից որն է ձեզ ավելի հոգեհարազատ նկարչության մեջ։ Գիտեք, ես ինձ համարում եմ շատ տարբեր մտածող նկարիչ։ Եվ իմ արվեստում իմ կյանքի
30 տարին լրի ուրիշ ձև էր, 40 տարին իրան նշանակություն ուներ, այսօր ուրիշ տեսակ է, եւ երբ որ վերջանա ազգային պատկերասրահի վերանորոգումը, պետք է տեղ ունենա իմ հոբելյանական ցուցահանդեսը, որը պետք է լիներ 2 տարի առաջ, ինչ որ հարցերով հետաձգվեց, հիմա երբ որ վերջացա, այնտեղ կցուցադրվեն գեղանկարչությունը տարբեր ժամանակների, գրաֆիկական աշխատանքներ նույնպես տարբեր ժամանակների եւ քանդակներ կցուցադրվեն։ Այսինքն դա կլինի հոբելյանական ցուցահանդեսը, որը տեղի կունենա ազգային պատկերասրահում, երբ որ վերանորոգում է վերջ Եվ ես կխնդրեի պատմեք, թե եթե եղել են ցուցահանդեսներ կամ գրքի այսպես վաճառքներ այլ երկրներում, այսինքն արտասահմանում, կխնդրեի մի քիչ պատմել։ Ուրեմն ձեզ ասեմ, որ այդ 2 տարի առաջ եւս հրատարակվեց մեծ մի ալբոմ, որը կոչվում է հոբելյանական ալբոմ, եւ միջազգային ցուցահանդեսում արժանացավ առաջի Մրցանակին, հայերեն բառերի մոռաց։ Ուրեմն ես ունեցել եմ ցուցահանդեսներ տարբեր երկրներում, Սերբիայում, Ռուսաստանում, Լեհաստանում, Ուկրաինայում, տարբեր այդպես երկրներում եղել եմ, Հայաստանում եմ ունեցել շատ ցուցահանդեսներ, հրատարակվել են տարբեր գրքեր։ Ընդհանրապես ինձ արդեն առաջարկում են տարբեր քաղաքներում ցուցահանդես, օրինակ Օրենբուրգի թանգարանում, որտեղ ես ունեմ իմ ստեղծագործություններից, նրանք ուզում են, որ ցուցահանդեսը լինի եւ Օրենբուրգում։ Առաջարկել են իրենց թանգարանի տնօրենն է եղել իմ արվեստանոցում, առաջարկել են մի ցուցահանդես, որը կլինի Օրենբուրգում, հետո Տուլայում, այտենց իրենց քաղաքներում, այսինքն այդտեղ պակաս բան չկա, միայն պետք է ստեղծագործել եւ քեզ կգտնեն։ Լավ, այդ դեպքում դուք թվեցիք, որ բավականին շատ երկրներում եւ տարբեր տարածքներում է, հա, ձեր աշխատանքները այսպես ցուցադրված։ Ինձ հետաքրքիր է մարդկանց մոտեցումը։ Ինչքանով է տարբեր հայ հասարակությունը, այո, հայ հասարակության վերաբերմունքը։ Ի վերջո դուք ձեր աշխատանքները այդքան էլ աչքին սովոր չեն, չէ՞, ամեն հայլափոխի չես հանդիպի նմանատիպ արվեստ։ Ինչպես է վերաբերվում հայ հասարակությունը եւ արտերկրինը։ Գիտեք, սա ինչ որ դուք տեսաք, սա մի փոքր է։ Հասարակությունը շատ լավ գիտի Փարավոն Միրզյանին, որովհետեւ հենց Հայաստանում շատ ցուցահանդեսներ եմ ունեցել, այսինքն մեծ ցուցահանդես, ծավալային ցուցահանդես է։ Մենք այս ցուցահանդեսով մի նոր խոսք ենք ասել։ Էդա իմաստը, այս ինչի որ սրանով իմանան Փարավոն Միրզվանին։ Իրանք շատ լավ գիտեն։ Ուրեմն ձեզ ասեմ, սա առաջի քայլն է, իմ կարծիքով հետագայում սա պետք է ավելի ուրիշ նկարիչների մոտ, այսինքն բոլորն էլ այդ թեմային անդրադառնում են, բայց հարցը նրանում է, որ սա եզակի էր գիրք առաջ անգամ մեր պատմության մեջ, դրա մասնա խոսքը։ Իսկ ինչ վերաբերվում է դրսի ցուցահանդեսներում, օրինակի համար Բելարուսիայի մայրաքաղաքում 17 թվականին, որ եղավ իմ անհատական ցուցահանդեսը, ես ձեզ ասեմ, որ գրքի հեղինակը երեկ Երևանում էր, ով որ առաջաբանն է գրել այս գրքի եւ հոբելյանական։ Նա այդ լավ չի, որ ես եմ այդ ներկայացնում։ Գիտես, ես զարմացած էի Բելարուս ժողովրդի մոտեցմանը, իրենց թերթերի գրված տեքստները, ինչ վերաբերմունք ունեն հայ կերպարվեստի, ընդհանուր հայ կերպարվեստի, եւ ինչ վերաբերմունք ունեցան իմ ցուցահանդեսի համար, այնպես որ այնքան էր բարձր գնահատվում, որ իրանք հրատարակեցին ոնց կոչվում մարկա, իմ նկարով, իմ նկարով նիշ, չգիտեմ, այդյան ինչ որ մի բանա նիշ, չեմ հիշում հիմա հայերեն բառը, մարկա։ Չէ, նամականիշ։ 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 Դուք եք ճիշտ։ Նամականիշ են հրատարակել, դա մեծ պատիվ է, որ ուրիշ պետություն, մի ուրիշ պետության նկարիչի նամականիշ են հրատարակում, եւ իրենք էլ միշտ մեծ բանով ասում են,
այդ նամական նիշը 190 երկրում լինելու է։ Հասկանում եք, դա արդեն վերաբերմունք է։ Այո։ Ուզում եմ ասեմ, գիտեք, այնքան էին ոգևորված, որ տարբեր նկարիչներ մեկը մյուսին ասելով բավականին երկար տևեց համարյա 2 ամիս եւ սկսեցին ինձ հրավիրել իրենց արվեստանոցները, ընկերություն անել, խորհուրդ հարցնել։ Ես բավականին լավ ճանոթացա Բելարուս նկարիչների հետ։ Այդ ամեն ինչը նշանակում է, որ փոխանակում տեղի ունեցավ, կարելի ասել։ Դրանից հետո, այսինքն նրանց ցանկությամբ ես կազմակերպեցի ազգային պատկերասրահի հետ համատեղ հայ նկարիչների ցուցահանդեսը Բելարուսիայի թանգարանում։ Այսինքն կապերը այդպես են ստեղծվում։ Օրինակ, համար Լեհաստանի Սոպոտ քաղաքում բացվեց իմանատական ցուցահանդեսը։ Ես տեսնում եմ, ինչպես են լեհերը հետաքրքրվում, եւ գիտեք, նրանց մոտ այդ պակասը մեր մոտ այսօր կա։ Այս նկարն եմ ուզում գնել, այն նկարն եմ ուզում գնել։ Վերաբերմունքը լրիվ ուրիշ, ուրիշ ձևի, այլի մարդիկ շատ բարձր են գնահատում, որ իրենց տանը լինի այս իշ նկարիչի նկարը։ Արվեստի գործ ամեն դեպքում։ Արվեստի գործ են, էլի։ Եվ շատ լավ անցավ այնտեղ ցուցահանդեսը։ Պատկերացրեք, որ Մոսկվայի Государственный музей современной истории России, այդտեղ նրանք տրամադրել էին մոտ մի 500 քառակուսի մետր տարածություն իմ ցուցահանդեսի համար։ Հասկանում եք, Սանկտ-Պետերբուրգում ցուցահանդեսը, որը նույնպես շատ լավ անցավ։ Այսինքն այդ ամենը խոսում է նրան, որ ուզում եմ ասել մեր մշակույթի նախարարության թուլությունը եւ այն դեսպանները, որոնք մեզ մոտ լինում են դեսպաններ, նրանք չեն կարողանում կազմակերպել։ Այս զարգացումը արվեստի պետք է պետությունն անի։ Այսինքն հրավերները անձամբ ձեզ են գալիս եւ դուք եք այս ցուցահանդեսները եղել են անձամբ ինձ ճանաչելով, հրավիրելով, որպես Հայաստանի ժողովրդական նկարիչ ցանկացել են իրեն իմ ցուցահանդեսը լինի այնտեղ։ Իհարկե ցավալի է, որ պետական մակարդակով շատ թույլ է պետական, եթե սովետական շրջանում կազմակերպում էին անպայման ծրագիր կար, որ Հայաստանի այս իշ ցուցահանդեսը պետք է լինի Մոսկվայում կամ մի որևէ երկրում։ Ես շատ լավ հիշում եմ դեռ 70-80-ական թվականներին հայ կերպարվեստը ոնց էր աշխարհով մեկ ցուցադրվում, մինչև անգամ Մեքսիկա, տան նկարները տանում էին Մեքսիկա, որ ժողովուրդը ճանաչեր։ Երբ որ ես ազգային պատկերասրահի տնօրեն էի, միշտ զարմանում էի, այդքան մենք լավ գիտենք գերմանական մշակույթի արվեստը, չէ, բայց նրանք ունեին ցուցահանդես կազմակերպված մոտավորապես մի 70 նկարներով, բերում էին տարբեր երկրներում ցույց էին տալիս, այսինքն նրանք իրենց արվեստը պրոպագանդում էին, ցույց էին տալի նոր սերունդներին։ Օրինակ ձեր սերունդը, չգիտեմ ինչքան է հիմա ծանոթ, էքսպրեսիոնիզմը Գերմանիայի արվեստի, բայց նրանք բերում ցույց էին տալիս։ Հիմա մենք պետք է պարտավոր ենք մեր երկիրը, մեր ղեկավարությունը պետք է այդ քայլը անի։ Մեկ-մեկ մտածում ենք, թե մեզ աշխարհը ճանաչում է, սուտ է։ Մանավանդ հիմա։ Դե հիմա, այն ժամանակ էլ գոնե մի քիչ ճանաչում էին, կար, որովհետև սովետներ կազմակերպում։ Այսօր կարող է, տեսեք, ես շատ լավ եմ վերաբերվում մեր նկարիչների միության, վարչության էլ անդամ եմ, բան, բայց ցուցահանդեսները բացվում են մի շաբաթ, 10 օր, փակվում են։ Շատ լավ ցուցահանդեսներ ա լինում, բայց արդյունք չկա։ Հասկանում եք, հավաքվում են, շնորհավորում են լավ նկարիչները։ Կարելի ասել, նպատակին չի հասնում։ Նպատակը ի՞նչ է։ Մենք ո՞նց ենք ներկայացնում հայ կերպարվեստը աշխարհով մեկ։ Ես օրինակ շատ զարմացած էի, որ հիմա մեր փող նախարարը գտնվում է Իտալիայում միջազգային ցուցահանդեսը, որտեղ ոչ թե ներկայացվել է Հայաստանի նկարիչի ցուցահանդես, այլ մի հայ նկարիչի, որը Վիլնուսում է ապրում։ Հասկանում եք, այսինքն ծրագիր չունի մեր պետությունը, մշակութային ծրագիր չունի։ Ոնց կստացվի։
իսկ դա շատ վնաս է։ Այսօր մենք շատ բան ենք կորցնում, իսկ առանց մշակույթի զարգացման Հայաստանը չգիտեմ ինչ։ Իհարկե, մեր զենքը մշակույթն է, մանավանդ հիմա, որովհետև շատ ենք։ Տեսեք, դուք նկարիչների միության անդամ եք։ Ես այսպեսի մի հարց տամ ձեզ։ Ինչու մարզերում չեն լինում ցուցադրություններ։ Ի վերջո, էդ էլա չէ կուլտուրա։ Եթե մարզերում հաճախակի լինեն, մարզի դա նաև կրթություն է, ի վերջո մարզ կրթ։ Ձեր անունը ո՞նց է։ Մարիամ։ Մարիամ ջան։ Այո։ Ուրեմն դուք լավ ծանոթ չեք մարզերում։ Ինքան ցուցադրել։ Ես Արարատի մարզից եմ, ես չեմ հիշում թե վերջին անգամ Արարատի մարզում շուկով ինչ, օրինակ Արարատ քաղաքը, հենց բավականին մեծ քաղաք է, ես Արարատ քաղաքից եմ։ Արարատում, երբ մենք դեռ փոքր էինք դպրոցական, կար պատկերասրահ, որտեղ որ երբեմն, բայց այժմ չկա։ Ինչն է խնդիրը, բացը։ Ես ձեզ ասեմ, որ ազգային պատկերասրահը 13 մասնաճյուղ ունի մեր տարբեր շրջաններում, այնտեղ եւ բացվում են ցուցահանդեսներ, եւ այսօր իմիջալոց այդ մարզերի իմաստով շատ ակտիվ ցուցահանդեսներ են բացվում։ Ես շատ լավ ճանոթ եմ, ինձ հրավիրում են երեխաների ցուցահանդեսներին, մեծերի, տեղի նկարիչների, այսինքն այդ կատարվում է։ Ամեն դեպքում չի կարելի այսինքն ենթադրել, որ մարզերը ստվերում են։ Միշտ չէ, չէ, ստվերում չեն։ Լավ, երևի ինչ-որ ինֆորմացիայի խնդիր։ Մենք հիմա խոսում ենք ուրիշ բանը, մեր արվեստը ոնց դուրսը ներկայացնում։ Այո, ես համաձայն եմ, որ հայ նկարիչները իրականում մի քիչ-քիչ են գնահատված մեզ մոտ, որովհետև տեսեք, դուք դրսում ինչ ձեր անվամբ, չէ, նամական նիշ է ստեղծվել։ Ինձ թվում է խնդիրը այստեղ մեր ներսում, մեր ունեցածը դնա։ Այո, եւ կառավարող համակարգը, եւ այո, այո։ Որովհետեւ եթե մենք գնահատենք, ֆինանսներ դնենք ինչու ոչ, մենք ինքներս, մեր պետությունը փորձի այսպես հրող լինել, վստահ եմ, մենք ի վերջո շատ-շատ տաղանդավոր են իրոք մեր։ Դե դրա համար ես ասում եմ, որ պետք է լինի ծրագիր։ Ծրագիր պետք է լինի եւ պարտադիր ամեն տարի 3-4 ցուցահանդես տարբեր երկրներում Հայաստանը պիտի կազմակերպի։ Ու ոչ մի անգամ թող չասեն գումար չունենք։ Ունենք։ Մենք գումարեր ունենք այդ ցուցահանդեսները կազմակերպելու համար, շնորհքել ունենք, տաղանդավոր նկարիչներ ունենք, այսինքն ինչ որ մի բան է ինչ։ Հիմա ես ուզում եմ հերոսացով ձեր օգնությամբ մարդիկ հասկանան, ղեկավարությունը հասկանա, որ ասես չի կարելի։ Չի կարելի։ Նոր սերունդներ են գալիս, հա, հիմա ով գիտի մեր երիտասարդների մասին։ Հա, կան մեր 2-3 հոգի, որ սա օրը ինտերնետի մեջ են, մի բան գտնում են, տեսնում են, բայց դա ազգայինը չէ։ Չի, էլի։ Հիմա կարող է մի երիտասարդ ցուցադրվում Ամերիկայում, կամ ես ինչ մամ Ֆրանսիայում, հետո գրում են, որ Ֆրանսիայում ենք, էս դրանք քիչ է։ Պետք է պետական մտածելակերպա, պետք մշակույթի ծրագիրա պետք։ Դրա համար պետք է ընդգրկվեն ոչ թե այդ տվյալ նախարարությունը, այլ երիտասարդներին։ Հա, երիտասարդներին շատ պետքա։ Ես 13 տարի եղել եմ պատկերասրահի տնօրին, հիմա երիտասարդներին շատ ուրախանում եմ, որ մեծ մասին ես եմ ընդունել աշխատանքի։ Եվ այդ շատ հաճելի է, բայց չպետք է մոռանալ փորձառու գիտակ մարդկանց, որը կօգնեն, ոչ թե վնաս կտան։ Ովքեր արդեն արած ունեն, արած ինչ որ բան։ Իրենք ավելի ճիշտ կկրթեն նոր սերնդինի, վերջո իրենք ավելի շատ ինֆորմացիա ունեն եւ բնականաբար ավելի ճիշտ կկրթեն։ Ժողովրդի լեզվով ասած աշխարհ տեսած։ Այո, այո։ Չէ, մարդիկ դες բոլոր բնակավարում այդպես։ Դե հա, ես օրինակ չգիտեմ, մեր թատրոնները որ երկրներում են ներկայացում ցույց տալի, ինչպիսի զարգացում ունի թատրոնը, մեր կինոն ինչպիսի զարգացում ունի։ Պետք է անկես լինենք, չէ, այդ սերիալները բանը լավ են, որ մարդիկ դերասանները գումար են ստանում, ապրում են, հետաքրքիր է, բայց ինչի մասին են խոսում։ Այո, բայց ընդհանուր գիծ եւ ազգային եւ հասկանում ես, չես հասկանում, էլի ուզում ես նայես, բայց մի 5-10 րոպե հետո չես կարող մեր նայես, էլի։ Ուրեմն մենք դրամատուրգիա էլ չունենք կարգի, սցենար գրողներն էլ այն մասին չեն գրում, ինչ պետք է զարգացման համար, թե երիտասարդների, թե ծերերի, թե մեզ երիտասարդների
պետք է կրթել։ Այո, այդ կրթությունը իմ կարծիքով շատ ուրիշ դիճակում է։ Ես ամեն դեպքում հույս ունեմ եւ իհարկե մեծ ցանկություն, որ այս խնդիրը կհարթվի, որովհետեւ այս խնդիրը շատ կարեւոր խնդիր է եւ չի կարելի ուղղակի սրան այսպես մատների արանքով նայել։ Ի վերջո ազգի հարցն է, ազգի այցեքարտի հարցն է։ Ձեզ շատ շնորհակալ ենք, որ մեզ մոտ հյուրընկալվեցիք, շատ հաճելի էր մեզ համար։ Ձեզ ցանկանում ենք բազմաթիվ ցուցահանդեսներ, որպեսզի ձեր ցանկությունն էլ կատարվի եւ այսպես էլ չմտածեք ազգայինը ներկայացնելու մասին։ Չէ, ես ավելի շատ մտածում եմ պետության մասին։ Ես Փարք Աստծո, ինձ ես Սանկտ Պետերբուրգի ակադեմիան եմ ավարտել, լավ ծանոթներ ունեմ, լավ ինչ ճանաչում են, բայց ես իմ անձնականը ոնց որ առանց իմ չարչարվելու ինքը գնում է, բայց իմ ուսանողների, իմ կոլեգաների հարցի մասին եմ մտածում։ Ես մտածում եմ մեր մշակույթի զարգացման մասին, ոչ թե Փարավոն Միրզոյանի մասին։ Հասկանալի։ Եվ հեռուստադիտողին ցանկանում եմ հիշեցնել, որ այսօր եւ վաղը դեռ կարող եք Փարավոն Միրզոյանի հրաշք տաղանդավ, որպես ձերքի շնորհք տեսնել, այնպես որ բաց Թեքեյան մշակութային միությունում դեռ երկրորդ ցուցահանդեսը անպայման գնացեք նայեք, որտեղ աշխարհը նայում է, իսկ մենք մի քիչ հետ ենք մնում։ Այո։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ ֆորմերյուրն եմ։ Ես գիտեմ, ես ձեզ եմ մնում։ Այն շատ շնորհակալություն։ Ես եմ մտածում եի արդեն ընդ միջ ժամանակ խնդրել, որպեսի տակ առաջարկում եմ, որ այսպես խոշոր պլանով ցուցադրենք, որպեսի մեր հեռուստադիտողն էլ մոտավոր պատկերացում ունենա, եւ երեք գրքի շնորհանդեսներ են եղել, այնպես որ վաճառում են։ Այո, եւ վաճառքում կա հրաշալի է, այնպես որ կարող եք նաեւ գիրքը ձեռք բերել սիրելի հեռուստադիտող։ Շնորհակալություն եւս մեկ անգամ ձեզ։ Իսկ մենք ընդհատվենք գովազդով, որից հետո անմիջապես կվերադառնանք, որովհետեւ էլի հյուրեր ունենք։